խորը ներգանգային մագնիսական խտանման 4 շերտատի այբուժ ընթացից հետո wensel's վիճակը նկատելու ընoverlineլավել է բուժումը սկսելու ծիվեր ինձ մոտ ընդհանրը 1 անգամ է սրացում դիտվել ինչը արտասովոր է տարվա այս շրջանում դա շատ հուսադրող է ցաղավարտի մեջ ներկառուցված էլեկտրական կոճը էլեկտրամագնիսական էներգիայի կանոնավոր ազդակների արձակում խտանելու ուղեղի դեպրեսիայի համար պատասխանատու հատվածը Առաջին արդյունքները զգացվում են արդեն իսկ 5 օրերի ընթացքում, որից հետո հիվանդները ավելի լավ են իրենց զգում։ 4 օր հետո հիվանդները նշում են, որ ավելի առույգ են, ավելի լավ են քնում եւ գործում։ Բարելավում են հարազատների հետ հարաբերությունները։ Ուղերի էլեկտրամագնիսական հթանումը կիրառվում է 1984 թվականից, սակայն նոր Սերանդի կոչերը դույլ են տալիս ազդակները ուղղել ուղերի որոշակի տեղամասի վրա։ Բուժումը ցસ્վում է ամենորյա 20 ռոպեանոց խթանումներով եւ տևում 20-ից 30 օր, որից հետո կատարվում է ամբราփնձող բուժում շաբաթական 2-ից 3 անգամ մի քանի շաբաթվա ընթացքում։ Կողմնային միաակազդեցությունը երբեմն մեղ գլխացավն է։ Սարկարտադրող ընկերության գլխավոր բժիշկ Aron Tendori-ի խոսքերով դեռ ոչ դժվար է գնահատել թե որքան կտևի էլեկտրոմագնիսական ալիքներով բուժման ազդեցությունը։ Եթե հիվանդը հիմնական բուժումից հետո շարունակի ամրապնդող բուժում ստանալ, օրինակ շաբաթը 2 անգամ 3 համի ստեվոգությամբ, ամենայն հավանականությամբ նրա վիճակը էապես կբարելավի։ Եվրոպայում այս մեթոդը կիրառվում է ոչ միայն ճախտի, այսինքն դեպրեսիայի, այլև তুলամտության, ալցհայմերի և պարկինսոնյան հիվանդության բուժման եւ նույնիսկ ծխելը թողնելու համար։ Ամոնեսանանդիի վաղվա ճշտությունը բուժման այս եղանակը առայժմ թույլատրել է միայն տեղամիջոցների նկատմամբ դիմադրողականություն ձեռքբերած անկճախտի դեպքում այդ ու հندերց կլինիկական փորձարկումներ են իրականացվում նաև sévère-ուն կապչուն խանգարման եւ հետ տրավմատիկ ստրեսային խանգարումների դեպքում Ամերիկայի ցայն Վաշինգտոնից